Վերջին 12-13 տարիների կտրվածքով Թուրքիայում բավական անսովոր իրավիճակ է ստեղծվել, քանի որ մինչ այդ իշխող Արդարություն և զարգացում կուսակցությունը կարողանում էր ընտրություններում վստահ հաղթանակներ տոնել և միակուսակցական կառավարություն ստեղծել, սակայն այս անգամ իշխող կուսակցության խաղաքարտերը խառնվել են իրար և նա ստիպված է գնալ կոալիցիոն կառավարություն ստեղծելու, ինչն էլ առաջ է բերել ներքաղաքական լուրջ ճգնաժամ Թուրքիայում։ Այժմ հիմնական խոսակցություններն այն բանի մասն են, թե Արդարություն և զարգացում կուսակցությունը ում հետ կարող է կոալիցիա ստեղծել, սակայն որևէ արդյունք անգամ հայտարարությունների մակարդակով դեռ չկա, ինչը նշանակում է, որ դեռ որոշ ժամանակ այս խառնակ իրավիճակը շարունակվելու է։ Մեզ համար, հայերիս համար առավել կարևոր էր կամ այսպես ասենք առավել հետաքրքիր էր այն, որ Թուրքիայի խորհրդարան անցան ազգությամբ հայ 3 падգամավոր, 3 տարբեր քաղաքական ուժերը ներկայացնող։ Ես դեռևս ընտրություններից առաջ կանխատեսել էի, որ առնվազն 2 падգամավոր լինելու է, իսկ քրդական ուժի հաջողության դեպքում նաև 3 падգամավորը, եւ տեսանք, որ քրդական ուժը լուրջ հաջողություն գրանցեց, ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը նրանից սպասում էին գոնե, որ կարողանա հաղթարել 10%-անոց անցողիկ եւ հարցը հենց այդ տիրույթում էր, թե արդյոք կկարողանա հաղթարել թե ոչ, եւ տեսանք, որ ոչ միայն կարողացավ հաղթահարել անցողիկ շեմը, այլ նաեւ 13% ձայն հավաքել, ինչը ուղղակիորեն վնասեց Էրդողանի կուսակցությանը, իշխող Արդարություն և զարգացում կուսակցությանը, որը կորցրեց իր աթոռների մի զգալի մասը խորհրդարանում։ Թուրքիայի ընդհանրապես ընտրությունները բավական բարդ հաշվարկի արդյունքում են դասավորվում ըստ աթոռների խորհրդարանում, եւ այս անգամ այնպես ստացվեց, որ Արդարություն և զարգացում կուսակցությունը պարտվեց ոչ թե իր գլխավոր ընդդիմադիր ուժին, ժողովրդահանրապետական կուսակցության, այլ քրդական կուսակցության, այսինքն ավանդաբար իր գլխավոր ընդդիմադիր ուժը որևէ վճռորոշ դեր չխաղաց, որպեսզի Արդարություն և զարգացում կուսակցությունը կորցնի միակուսակցական կառավարություն ստեղծելու հնարավորությունները։ Եվ ստեղծված իրավիճակում չի բացառվում անգամ նոր խորհրդարանական ընտրություններ, այսինքն եթե ճգնաժամը հանգուցալուծում չգտնի, կոալիցիա չկարողանան ստեղծել, ապա հնարավոր է նաև նոր ընտրությունների տարբերակը։ Այնպես որ ընտրությունները ամփոփելով պետք է հասկանանք, որ ընդհանրապես նախորդ ընտրություններին եւս քրդերի ձայնը վճռորոշ է եղել Էրդողանի գլխավորած Արդարություն և զարգացում կուսակցության համար։ Եվ այս անգամ հենց քրդերի ձայների պակասը եւ քրդական կուսակցության ի հայտ գալը որպես լուրջ քաղաքական ուժ խանգարեց, որպեսզի Արդարություն և զարգացում կուսակցությունը միակուսակցական կառավարություն ձևավորի։ Այնպես որ այստեղ մեզ համար նույնպես պետք է կարևոր հետևություններ անել առ այն, որ քրդական գործոնը շարունակում է Թուրքիայում կշիռ ձեռք բերել եւ արդեն նաեւ քաղաքական ասպարեզում լուրջ գործոն է դարձել։ Եվ եւս մեկ նրբություն կուզեի առանձնացնել այն, որ եթե դիտարկենք զուտ ներկայիս Թուրքիայի հին Հայաստանի Հանրապետությանը սահմանակից նահանգներում ընտրությունների արդյունքները, ապա տեսնում ենք, որ այստեղ գերազանցապես քրդական ուժն է հաղթել։ Այսինքն եւ Արտահանում, եւ Կարսում, եւ Իգդիրում հաղթանակ է տոնել ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը։ Սա խոսում է այն մասին, որ այս տարածքում դեմոգրաֆիական պատկերն այնպեսին է, որ քրդերը մեծամասնություն են կազմում եւ շարունակելու են կազմել, եւ միևնույն ժամանակ սա ցույց է տալիս այն, որ Հայաստանի Հանրապետությանը անմիջապես սահմանակից ներկայիս Թուրքիայի նահանգներում քրդական քաղաքական ուժը նույնպես վերելքի ապրում, որովհետև նախորդ ընտրություններում այստեղ կամ հաղթել են ազգայնականները, կամ հաղթել է Էրդողանի կուսակցությունը, սակայն այս ընտրություններում դոմինանտ ուժը հենց քրդական քաղաքական ուժն էր։ Իսկ ըստ հայերի ներկայությունը խորհրդարանում ինչ կտա մեզ Հայաստանին ցեղասպանության ընդունման կամ ճանաչման հետ կապված։ Իրականում որևէ ռեալ արդյունք սպասելն անիրատեսական է, որովհետև 3 падգամավոր այն է տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, որոնք գերազանցապես հետևելու են իրենց քաղաքական ուժի քաղաքականությանը, սպասել լրջագույն զարգացումներ այստեղ պետք չէ։ Այսինքն հայկական հարցի տեսանկյունից լուրջ վերափոխումներ նրանք իզորու չեն կատարել։ Հարցը այլ է, եթե խոսենք Թուրքիայի հայերի կյանքի կենցաղի մասին,
Հնարավոր է որոշ հասարակական, մշակութային, կրթական փոփոխություններ լինեն, որոնք կլինեն տեղային բնույթի, այսինքն գլոբալ ինչ-որ փոփոխություններ սպասել պետք չէ։ Իսկ այս տարբերակը քրդերի ավելի շատ իմիտացիա չի աշխարհին ապացուցելու, որ Թուրքիան ավելի ժողովրդավար է, ուղղակի քրդերին որտեղ տվեցին։ Քրդերին տեղ տալը ցույց տալու համար որ ժողովրդավարությունը Թուրքիայի համար հղի է լուրջ վտանգներ, որովհետև մասնակցման խնդրի առաջ է կանգնած։ Ինքը միշտ ունի այս Միշտ ունեցել է, բայց այս դեպքում զուտ ժողովրդավարության իմիջի համար զոհել նախագահական պետության անցման այդ բարեփոխումների նախագիծը, ընդհանրապես իշխանությունը զոհել եւ թուրքական պետության ավանդույթներին դեմ գնալ զուտ իմիջի համար իրատեսական չէ։ Իսկ այն հայտարարությունը, որ եթե կոալիցիա չկազմեն նորից խորհրդարանական ընտրությունները, չի նշանակում կարող է քրդերը նորից ընկնեն Եվրոպա։ Այդ 10%-ի շեմը այս անգամ չհաղթահարեն։ Դա արդեն լուրջ հետևանքներ կբերի Թուրքիայում եւ կսկսի լուրջ քրդական բախումների նոր ալիք, ընդ որում ես կարծում եմ, որ աննախադեպ ալիք կլինի, որովհետեւ արդեն ցույց են տվել, որ կարողացել են 13%-անոց շեմը հաղթել, ընդ որում շատ քրդեր միավորվել են, իսկ միավորվելը քրդերի մոտ այնքան էլ լավ չի ստացվում եւ սա ցույց է տալիս, որ արդեն որպես քաղաքական միավոր նրանք նույնպես կայանում են, ուստի այս դեպքում Թուրքիայի համար շատ ավելի բարդ է լինելը, որովհետև կա կազմակերպված քաղաքական ուժ, կան արդեն որոշակի արդյունքներ, որոնց խեղաթյուրումը կբերի լուրջ ուզումների, շատ լուրջ ուզումների Թուրքիայում։ Օֆիցիալ հայտարարությամբ փաստորեն քրդերը 15 միլիոն են։ 60 միլիոնանոց Թուրքիայում 77 միլիոն է Թուրքիայում, այո, Թուրքիայի պաշտոնական վերջին տվյալները 77 միլիոն քաղաքացի ունի Թուրքիան, բնակչությունը այդքան է։ Քրդերի վերաբերյալ պաշտոնական տվյալներ չկան, այսինքն մարդահամարներ, որտեղ ըստ էթնիկ պատկանելիության կներներ, դա ավելի շատ մոտավոր այս կամ այն կառույցի կազմակերպության հաշվարկներ 15-ից 20 միլիոն քուրդ։ Իսկ թեկուզ մոտավոր հայերը քանի միլիոն են կազմում։ Քանի միլիոն միլիոնի մասին խոսելը այնքան էլ իրատեսական չէ։ Չէ, որովհետև մեր մոտ ասուլիսներ եղան տարբեր։ Ես չեմ տեսնում այդ կարծիքները, որովհետև դրա համար պետք են հիմնավոր փաստեր եւ ինչ-որ գիտական կամ ակադեմիական ուսումնասիրություններ, վիճակագրություն, որոնց հիման վրա հնարավոր կլինի հստակ այդպիսի խոշոր թվերի մասին խոսել։ Առնվազն ինչ գիտենք այն է, որ Թուրքիայի հայ քաղաքացիները մոտ 50-ից 60 հազար գերազանցապես կենտրոնացած Ստամբուլում։ Եթե խոսքը գնում է ծպտյալ հայերի թվաքանակի մասին, ապա դրա ես նման պատասխանատվություն ինձ վրա չեմ վերցնի եւ որևէ թիվ չեմ նշի։ Այն որ նրանք մեծ թվով կան, դա փաստ է, սակայն խոսել միլիոնների մասին ես նման պատասխանատվություն ինձ վրա չեմ վերցնի։ Ինչ-որ քանակ կա, որ նաև քրդերի բանի տակ չէ՞ Քրդացած, այսինքն հենց ծպտյալ հայերի զգալի մասը քրդացած է կամ մի մասն է թուրքացած այստեղ այդ տարբերակն է, բայց այդպես թվերի մասին խոսելուց պետք է ունենալ հիմքեր, իսկ ինչպիսի հիմքերի վրա դա զուտ մոտավոր հաշվարկներ, ենթադրություններ, թե ինչ, եւ հետո արդյոք այդքան նպատակահարմար է խոսել ցեղասպանության մասին եւ հետո ասել որ միլիոնավոր հայեր են ապրում Թուրքիայում։ Դա արդեն հարցի երկրորդ կողմն է, իհարկե գալիս, որը արդեն քաղաքական կողմն է։ Վերջում կրոնափոխ են եղել։ Դա նույնպես ընդհանրապես ցեղասպանության կոնվենցիայի կետերից մեկի տակ տեղավորվում է, սակայն մենք այլ փաստարկներ ենք բերել, արդեն 100-ամյակ եւ հիմա արդեն այդ փաստարկների մասին ենք փորձում խոսել, ինչը արդեն սա ավելի շատ քաղաքական տիրույթում քննարկելիք հարց է, ոչ թե դեմոգրաֆիական վիճակագրություն։ Չէ, օրինակ sense մի բան կա, պատմությունից օրինակ գալիս է այն հայերը, որ շինարարներ են եղել, որ արհեստավորներ են եղել, հիմնականում այն ժամանակ կոտորածների ոնց որ ինչ-որ շրջանցել են, թուրքական ինչ-որ բան է եղել։ Այսինքն եթե գյուղում եղել է մեկ դարբին, ազգությամբ հայ է եղել, իհարկե պետք է նրան այսինքն ինչն է խնդիրը, այնպես անել, որ հայերը կամ ոչնչանեն կամ ճնշող փոքրամասնություն կազմեն կամ ուծացվեն, կրոնափոխ լինեն եւ էթնիկ տեսանկյունից փոխվեն, այնպես որ նման դեպքեր կան, բայց դա փոքրամասնության մասն է խոսքը, ոչ թե մեծամասնության մասին։
այնպես որ ես այդ գնահատականներին բավական զգուշ եմ մոտենում, ես չեմ հեշտքում, որ հնարավոր է այդպես լինի, առնվազն ես գիտական հիմքեր չունեմ նման հայտարարություններ անելու։ Ասած ասենք, որ մոտ ապագայում դժվար թե մենք Թուրքիայի խորհրդարանում ձայների առավել քանակ ունենանք, հա։ Դա փոքր արդեն Եթե ծպել մոլորակից եք բաներ։ Չէ, եթե օրինակ քրդերը որ եկել են ծպտան, մեջը ահագին մարդ խոստովանեցին, որ իրանք հայկական Ընդհանրապես մոդա էլ է խոսել հայկական արմատների մասին, դա նույնպես հաշվի առեք եւ ոչ բոլոր հայ ներկայացնողներն էթնիկ հայեր։ Այնպես որ գանձ որոնողների տենդը դա համատարած տենդ է քրդերի մեջ ու անձամբ ինձ եւ գրեթե ամեն շաբաթ մեկ քուրդ գրում է թե քարտեզ կա հայեր են բան, բայց ես գրեթե մեծամասնության դեպքում վստահ եմ, որ նրանք զուտ գանձ որոնելու համար իրենց էթնիկ հայ ներկայացնող խմբեր են, այնպես որ դա պետք է հենց անձնական շահերի հետ հիմնականում կապել, թե ինչու են հայ փորձում ներկայանալ։ Գանձ որոնելը այնտեղ տենդ է ու հենց այդ գանձ որոնելու արդյունքն է, որ Արևմտյան Հայաստանի պատմամշակութային ժառանգությունը կորցնում ենք։ Այսինքն անգամ երևի թուրքական պետությունը, որ ուզենար, այդքան վնաս չէր հասցնի, ինչքան գանձ որոնողներն են անում, խոսեր փորելով ու եկեղեցիների հիմքերը քանդելով, այնպես որ դա նույնպես լրջագույն խնդիր է։ Շնորհակալություն։